Ողջույն, մարտի 27-ն է, ժամը 3-ն է, Կիրակի այսօր, Զատիկն է, Քրիստոս արյավ իմերելոց։ Օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Ու տեսեք, ամբողջ բնությունը մեզ հետ համամիտ է։ Էս էլ մեր հարևանը տղա է ունեցել։ Վարի գալուստ, պապայի թագավոր։ Ես եկեղեցին, ես գազի տրուբան, իհարկե, նրանց տրուբայի կյանք չկա։ Ես էլ Նանսենի փողոցը։ Մի հատ այս կողմն է, մի հատ զուգահեռ այն կողմը։ Քամի սկսեց։ Սենց տոնական մթնոլորտ է։ Ես էլ մեր շատ եմ ցույց տվել։ Նոր եկեղեցին առաջի զանգվածի։ Մի հատ լավ մարդ է փողերը տվել, բժիշկ էր։ Էդ էլ ենք խոսացել։ Բացումից 2 ամիս առաջ մահացավ խեղճ մարդը, տղաները գործը վերջացրեցին, են էլ մեր ռուսական գիդն է, եթե ավելի մանրամասն ուզեք կարակ ռուսերեն նայեք։ Ես բայրենի արձանը են ստենում եմ, պետք է անպայման ֆիքս տուլանամ, չեմ կարա։ Հայոց լեզուն Աստծու հետ միակ խոսելու լեզուն է։ Ջորջ Գորդոն փակագծերում լորդ։ Բայրոն։ Ստեղ էլ մոմերն են վաճառում, առնենք ու գնանք վառելու տեղը։ Ես էլ պատը ճեղքով լրագրողը։ Ես էլ ներսն եմ, շատ փոքր եկեղեցի է, Մարիամ Աստվածածնին նվիրված։ Եկեղեցին փոքր է, բայց տարածքի մեջ ինչ-որ լավ բան կա։ Ինչ-որ կրթվածության, իմացության ոգի կա։ Ձգտում կա։ Կարող է մի քիչ միամիտ, բայց բոլոր դեպքերում հաճելի է։ Ես էլ բարեր եմ Կարլեն Եսայան։ Սենց Զատիկի օր, սենց մթնոլորտ, սենց հայ ժողովուրդ։ Են փողոցն էլ Նանսենի փողոցն է, Սադուզգան փողոց։ Գնացինք ինձ թվում է։ Մի հատ վերջի հայացք գցենք։ Քամի է էտա վատը։ Ակին խանգարում է։ Գնացինք հենա մեքենան։ Էսա ճանապարհից սենց տեսարան է եկեղեցի վրա։ Շարժվեցինք, ես 5-րդ զանգվածն է, թե 6-րդ, այսինքն գիտեք ոնց 7-ից գնում ենք դեպի 6, հիմա անդեղից
Հետո 4-ով չէ՞ թեքվենք։ Կթեքվենք, Թե 5-ն է, չէ, 4-րդն կոմն է։ 5-ին 20 է պակաս։ Ես աստեղ թեքվենք, կակրաս այդ Չելդենն էլ կանցնենք։ Իսկ ինչ է Չելդենը։ Ռեստորան։ Հիմա ինչա չգիտեմ, հա, ռեստորան էր վաշել։ Ուղղակի այն մարդը գրել էր Չելդենի մոտով։ Եկել գնանք Չելդենի մոտով։ Էն աչից է Չելդենը։ Եղանակը մի քիչ փոխվեց, առավոտը լավ արևոտ էր։ Ցերեկ։ Առավոտն է։ Ցերեկը, հա, ցերեկը իմ առավոտն է։ Դե մարդ երբ զարթնում է, այդ վաղտ էլ առավոտ է, չէ՞։ Ցերեկը լավ արև էր, հիմա։ Այնքան շոկ էր, նույնիսկ ամառվա շոկ չուց լինի։ Вообще случай մայիսյան շոկ։ Իսկ հիմա մի անգամից սրտեց։ Էսով ա խոսում, ժողովուրդ։ Ռուսական։ Էսա մոտեցանք այդ փողոցին, եկեղեցու։ Ես արդեն տենում եմ։ Իրոք թեքեմ դուք էլ տենաք, էլի։ Դե չերևաց։ Եղա մի հատ կանգնելու տեղ գտնենք։ Ես 5-րդ զանգվածն է։ Եկեղեցին 5-րդ զանգվածում է։ Ստեղ էլ սենց բամբակ, ով ինչ կարա ոչմ ծախում, ադի-բուդի։ Բա ինչ լավ ծախկել է ծիրանը։ Ինչ գեղեցիկ է, չէ՞, ֆոնի վրա։ Ուշ եկա, տենում եք, արդեն ժողովուրդ չկա, համարյա։ Ես էլ վերևից սենց տեսարանա։ Ես նոր ներքևից էի նկարում։ Են 7-րդ զանգվածն է։ Են մեկն էլ ոնց որ ռազմական ակադեմիան է, հա? Հա։ Ու եկեղեցին։ Մի հատ ներս մտնենք, հա, երևի։ Եկեղեցին կոչվում է Սուրբ Սարգիս։
Սենց մոտավորապես գնացի։ Նայեք, մասիվում նորը սկսեց ծաղկել։ Բանգլադեշում հիշում եք երբ էր արդեն ծաղկում։ Այս ինչ լավ է, քամին մի րոպե կտրվեց։ Բայց արդեն գնում եմ մեկը։ Դե լավ մնաք։ Ստեսնձես։